Օրինակ, այս ցորենը ամենաընտիր ցորենն է, որ ես քաղեմ գ։ Հացքաղի սեզոնին պահանջված գործը կոմբայնավարինն է։ Երկար տարիներ է Կառնուցի Արմենին են վստահում հացառատ արտերը։ Հարյուրավոր հեկտարներով ցորենի դաշտեր է մտնում։ Հողագործները լավ գիտեն, որ Արմենը պետք է ասի՝ բերքը քաղելու է, թե դեռ ժամանակ կա սպասելու։ Այս մեկ արտը լավագույններից է, որ կարկուտն այստեղ չի հասել և գյուղացին տուն տանելու բան ունի։ Իսկ ինքն իր սեփական դաշտերում այս տարի անելիք չունի, կարկուտն է հնձել ցորենը։ Հեկտարին 350 կիլո հաշվել են 700, 700, դե 800, 850 կիլո ցանել էի։ Իրանք եկան դաշտը նկարին, տեսան դաշտը 100% վնասված էր դաշտը։ Իրար հետևից տեղացած խոշոր կարկուտները մեծ վնասներ են հասցրել Շիրակի ցածրադիր գոտիների, մասնավորապես Ախուրյանի տարածաշրջանի հացահատքի հողերին։ Տնտեսությունների մեծ մասն այս տարի հացահատքի ցանկատարածքներն ընդլայնել էր, ակնկալելով ավելի առատ բերք ու ավելի մեծ եկամուտ։ 12 հեկտար ցորեն ունեի ցանած։ Այդ ցորենից 4 հեկտարը 100%-ով զարգե սև հերկ է դարձրել։ Էլ բան չենք քաղել, խոտ դաժե չկա, մեջ նոր քաղենք։ Ախուրյանցի գյուղատնտեսը հացահատքի դաշտերն ապահովագրել է, հիմա սպասում է փոխհատուցմանը։ Նրա նման տուժած շատ տնտեսություններ են դիմել ապահովագրական ընկերություններին։ Ընթացքի մեջ են վնասների գնահատումն ու փոխհատուցումների հաշվարկը։ Թե ստացվելիք գումարն իրականում որքանով կհատուցի կրած վնասները, գյուղացիները մոտավոր հաշվարկներով են փորձում պատկերացնել։ Մտահոգվում են նաև այն հողագործները, որոնք տարածքները վարձակալությամբ են մշակել, այսինքն կրկնակի ծախս արել։ 100 դրամով հեմի տալ եմ ես այդ հացահատիկը։ Քաղածս խոսքի էլ 1 տարին 3 տոն 300 հազար դրամի տալում եմ, որ դաշնոր քիչ նորմալ հոտ է, որն չէ, որ ոչ է քաղում եմ։ Հունիս-հուլիս ամիսներին ունեցել են կարկտահարություններ տարբեր տեղերում տարբեր աստիճանի։ Դա հիմնականում սահմանային գոտում է, հիմնականում Թուրքիայի սահմանային գոտում է հիմնականում կարկուտի ավելի շատ տարածքը, այդ կողմի գյուղերը։ Շիրակի մարզում այս տարի հացահատքի մշակված ցանկատարածքներն ավելացել էին։ Աճը մեծապես պայմանավորված էր աջակցության ծրագրերով, հատկապես երբ հավաստագրված սերմերով իրականացված հացահատկային, հատիկնդեղեն և բազմամյա մշակաբույսերի ցանկերի դեպքում փոխհատուցվում է 1 հեկտարի հաշվով կատարած վարի, ցանկի, բերքահավաքի և սերմի արժեքի ծախսերի 50%-ը։ Մարզում բերքառատ ջրովի սևահողերը հիմնականում բաժին են ընկնում Ախուրյանի տարածաշրջանին։ Հացահատքի շտեմարան համարվող հողերում այս տարի ցորենի և գարու ավելի շատ ցանկ է կատարվել, քան նախորդ տարիներին։ Մոտ 4000 հեկտարով ավել աշնանացան ցանկ ենք ունեցել ծրագրով կատարված։ Իսկ ընդհանուր 6000 հեկտար, 6000-անց հեկտար ունենք արդեն 26 թվականի քաղի տակ աշնանացան ցորեն։ Իսկ գարն էլ էլի օգտվել են մեծամասնությունը բուսաբուծության ծրագրով, գարնան ցանկի, գարնանացան հացահատիկային մշակաբույսերի ցանքսի աճ էլ կա, ու բերքի համար է սպասում ենք համախառն բերքի աճ։ Էլի վնասված դաշտեր են, եթե վնասված չեղներ, մոտավորապես 15-ից 20% վնասված դաշտեր են, 6-7-ից մինչև 8 տոննա տարբեր հատվածներով ապահովում է բերքը։ Հացքաղը մարզի ցածրադիր հողերում ավելի շուտ կավարտվի, քան մարզի մյուս հատվածներում։ Կոմբայններն արդեն հասել են Արթիկի տարածաշրջանի գյուղեր, իսկ մարզի հյուսիսային տարածքներում, Ամասիայում և Աշոցքում, աշխատանքներն առայժմ ամբողջ ծավալով չեն սկսվել։ Մինչև սեպտեմբեր Շիրակի մարզում հացքաղ է, որից հետո գյուղացիական տնտեսությունները կանցնեն երկրորդ հաց համարվող պարենի, կարտոֆիլի բերքահավաքին։ Հասմիկ Թումասյան, Հարություն Չաքմիշյան, Հորիզոն։